Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը Ազատություն ռադիոկայանի հետ բացառիկ հարցազրույցում նշել է, որ Հայաստանում ռուսաստանյան ռազմակայանի տեղակայման ժանկետի երկարաձգման մասին օրերս ստորագրված արձանագրությամբ Ռուսաստանն ապահովելու է Հայաստանի անվտանգությունը անկախ այն հանգամանքից, թե որտեղից կբխի սպառնալիքը։ Հարցին, թե ստորագրված փաստաթուղթն արդյոք նշանակում է, որ Լեռնային Ղարաբաղում ռազմական գործողությունների վերսկսման դեպքում Ռուսաստանը ռազմական արևմտյան ցույց կտա Հայաստանին, Պաշտպանության նախարարն արձագանքել է, թե ավելի քան 2 տասնամյակ ներոշված Արցախի ժողովրդի անվտանգության եւ նրա ընտրած զարգացման ուղու երաշխավորը Հայաստանի Հանրապետությունն է, այլ ոչ թե որևէ այլ երկիր։ Միաժամանակ ասել է, որ եթե Լեռնային Ղարաբաղի դեմ սանձազերծված սպառնալիքը վերաճի Հայաստանի Հանրապետության դեմ ուղղված անմիջական սպառնալիքի, ապա չեմ կասկածում, որ Ռուսաստանի Դաշնությունը կկատարի իր դաշնակցային եւ պայմանագրային պարտավորվածությունները։ Անդրադառնալով վերջին շրջանում բանակում տեղ գտած ողբերգական միջադեպերին, Սեյրան Օհանյանը նշել է, որ հիմնականում մեղքը ընկած է տվյալ զորամասերի կրտսեր և ավակ հրամանատարական կազմի վրա, որտեղ դաստիարակչական աշխատանքները ոչ պատշաճ մակարդակի վրա են դրված, և ամենակարևորը ցածր մակարդակի վրա էր վերահսկողությունը, ասել է պաշտպանության նախարարը։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը հանդես է եկել օրենսդրական նախաձեռնությամբ, որով ֆիզիկական անձան ցարքելվելու է ժամանակավոր ներմուծման կարգով ավտոմեքենա ներկրել Հայաստան։ Մինչ այժմ գործող օրենքի համաձայն ավտոմեքենա ներմուծող քաղաքացուն տրվում է 10 օրյա ժամկետ, որի ընթացքում նա կարող է մաքսազերծել և գրանցել այն, բայց իրավունք ուներ նաև 10 օրյա ժամկետը լրանալուց հետո ներմուծված ավտոմեքենան գրանցել ժամանակավոր ներմուծման ռեժիմով և խուսափել մաքսազերծման վճարումներից։ Յուրաքանչյուր ավտոմեքենայի մաքսազերծ ման համար ներկրողը վճարում է ավտոմեքենայի արժեքի մոտ 32%-ը։ Կառավարության տվյալներով Հայաստանում 2009 թվականի 7 ամիսների ընթացքում 32000 ավտոմեքենա գրանցվել է ժամանակավոր ներմուծման ռեժիմով։ Այս տարվա 7 ամիսների ընթացքում ժամանակավորապես ներմուծված ավտոմեքենաների քանակն արդեն իսկ կազմել է 44000։ Գործադիրն այսօր որոշել է հստակեցնել Հայաստանի Հանրապետություն ավտոմեքենաների ներմուծման ռեժիմը և այսուհետև ֆիզիկական անձանց արգելել ավտոմեքենան գրանցել որպես ժամանակավոր ներմուծված։ Այսօր Երևանի քաղաքապետարանի դիմաց հավաքվել էին Կոմիտաս 5A հասցեի մի խումբ բնակիչներ։ Մեկ շաբաթ առաջ անհայտ անձին կայցելել էին նրանց և հայտարարել, որ մեկ շաբաթ հետո քանդվելու է Շենքինգից տրամվայ տրոլեյբուսների բարձր լարման էլեկտրական սնուցման ենթակայանը շրջապատող քարե պարիսպը և ենթակայանը տեղափոխվելու է բնակելի շենքից անթույլատրելի մոտ 9-10 մետր հեռավորության վրա, իսկ ենթակայանի տեղում պետք է կառուցվի բարձրահարկ 14 հարկանի բնակելի շենք։ Դա պատկերացնել հնարավոր չի, որտեվ այդ շենքը եթե կառուցեն, շատ-շատ մոտ է գտնվելու մեր բնակելի շենքին, որ կտրելու է եւ մեր լույսը, եւ մեր հանգիստը, եւ քաղաքաշինական բոլոր նորմերն է խախտվելու։ Գիտեք, որ մենք էլ սեյսմիկ շրջանում ենք գտնվում, հանկարծ մի հատ երկար շատ մի փոքր ցնցում ինչ կկատարվի այդ 16 հարկը, կջնջխի են բոլոր կողքի շենքերը։ Երևանի քաղաքապետարանը Կոմիտաս 5A բնակելի շենքի բնակիչների կողմից բարձրացված խնդրի կապակցությամբ 3 պարզաբանում է տվել, որում մասնավորապես ասված է. Երևանի քաղաքապետի 2005 թվականի նոյեմբերի 25-ի որոշմամբ Liber SP-ին թույլատրվել է Կոմիտասի 5 հասցեում էլեկտրոտրանսպորտ փակբաժնի տիրական ընկերության տարածքից առանձնացված հատվածում կառուցել բազմաբնակարան շենք։ Նույն որոշմամբ Liber ընկերությունը պարտավորեցվել է տարածքում գտնվող քարշի 5 ենթակայանի փոխարեն կառուցել նոր տեխնիկապես առավել արդիական քարշի ենթակայան։ Ես զարմանում եմ, թե ինչպես են տվել այդ թույլատվությունը։ Եթե որոշումը կա էլ, մենք կարծում ենք անօրինական է եւ պայքարելու ենք քաղաքապետով, նախագահով, նստածուցերով, դատարանով, թույլ չենք տալու, որ շենքը կառուցվի։ Այսօր քաղաքապետարանի առջև հավաքված բնակիչների երկու ներկայացուցիչներին ի վերջո ընդունեց Երևանի գլխավոր ճարտարապետ Սամվել Դանիելյանը։ Մենք հիմա սպասում ենք, երաշխիքն ստաց է, որ ոչ մի աշխատանք չի տարվի, մինչև բնակիչների հետ չհանդիպեն, նոր ասի, եթե կարիք կա նոր չափագրումներ կարվի, եթե կարիք կա այդ էլեկտրասնուցման կայանը, ենթակայանը ավելի հեռու կտեղադրվի։ Կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանում այսօր ցուցմունք տվեց ոստիկանության Պարեկապահակային ծառայության ջոկատի հրամանատար Արկադի Բաղդասարյանը,
Նա պատմեց, որ մայիսի 31-ին Արամ Խաչատրյանի արձանի մերձակայքում նկատելով քաշքշուկ մոտեցել է, տեսել է, որ գետնին ընկած է այս գործով խմբակային խուլիգանության մեջ միակ մեղադրվողը՝ Հայազգային կոնգրեսի 19-ամյա ներկայացուցիչ Դավիթ Քիրամիջյանը, որը հարվածներ էր հասցնում Վարազդատ Թադևոսյանին, այս գործով դժոխ ճանաչված մյուս ոստիկանին։ Դուժող ոստիկան Արկադի Բաղդասարյանը ցուցմունք տվեց, թե երբ փորձել է բերման ենթարկել Դավիթ Քիրամիջյանին, իրեն հարվածներ են հասցրել հավաքվածները, այդ թվում ոստիկանի նկատմամբ բռնություն գործադրելու մեջ մեղադրվող Հայազգային կոնգրեսի 18-ամյա ներկայացուցիչ Սարգիս Գևորգյանը, նա ըստ մեղադրական եզրակացության փոկել է ոստիկանի ուսադիրը։ Շամլուխը Լոռիի ամենափոքր քաղաքն է։ Մարզի որոշ գյուղեր, ինչպես տարածքով, այնպես էլ բնակչությամբ Շամլուղից առաջ են անցել։ Այստեղ 1000 մարդ է ապրում։ Շամլուղի կենտրոնում այսօր հատապտուղների վաճառքի օր էր։ Մոտակա անտառներից հատապտուղներ են հավաքում բնակիչները ու վաճառում Ալավերդիից եկածներին։ Նրանք էլ այն հասցնում են Երևան։ Հավա, Շամլուղեցու միակ գործատուն Աղթալայի լեռնահարստացուցիչ կոմբինատն է։ Այս ընկերության պղնձի հանքերում շուրջ 100 շամլուղեցի աշխատում։ Շամլուղեցիները, սակայն, բավարարված չեն միակ գործատուով, աշխատանք են ուզում։ Այդքան աշխատատեղ չունեն։ Հա, բարձրալա, մի հետ տղեքի գործը մի քոր դնենք, այ կանանց աշխատատեղ չկա, աբսոլյուտնը բոլոր կանայք Քաղաքում հիվանդանոց չկա, հարգեղած դեպքում մոտակա Աղթալա քաղաք են շտապում, ծայրահեղ դեպքում հասնում 80 կիլոմետր հեռու Վանաձոր։ Մեքենա ենք բռնել գնացել Ալավերդի, այդտեղ հիվանդանոց բոլորը ցանցախտի ուշերին, բժիշկները ցանցախտելին։ Տեղական բյուջեն ոչ հնարավորություն ունի գազամատակարարման խնդիր լուծելու, ոչ շենքերի տանիքները նորոգելու, ոչ էլ մանկապարտեզը վերաբացելու։